Զգալ է 24 ժամ, հենց հիմա էլ որ խոսում եմ, արդեն շունչս կտրվում է։ Իշեմիկ ինսուլտը ինձ ոնց որ բացատրել են բժիշկները, այսինքն ոնց որ բացատրել են, որ արդեն ես ինձ վրա եմ զգում, սենց կեսով, հալալ կեսով, ոտքից մինչև սենց գլխից կեսը, աջ կողմս ես չեմ զգում։ Ծակծկոցն է, այս անկանոն շարժումներն է, որ լարվում եմ, աննկարագրելի է, պիտի տեսնեք։ Ու այդպես 24 ժամ, որը որ ինքնուրույն չեմ կարող ոչ մի բան անել։ Մուրադյանի խոսքով քրեակատարողական հիմնարկում անգամ վարանել են նման առողջական խնդրով կալանավորի ընդունել, սակայն կառույցն ըստ օրենսդրության դա չէր կարող անել։ Ավելի քան մեկ տարվա կալանքի տակ գտնվող Մուրադյանի պարբերաբար սրվող ցավերի դեմ միայն ցավազրկողներ են ներարկում։ Ոչ թե դեղամիջոց չեն տալի, այլ տվյալ բուժելու դեղամիջոցները իրանք թե չունեն, թե պիտի տանեն հիվանդանոց, տարել են, հետազոտել են, ասել են, այս մարդը հիվանդ է, ոնց եք պահում, ինչ եք անում, բայց այստեղից ոչ մի արձագանք։ Բերում են, հանգստացնող սրսկում են, այս մի քիչ թուլությունը անցնում է, այսինքն ոչ թե թուլությունը անցնում, այլ ծակծկոցը, թե չամբողջությամբ էլի թուլությունը մնում է։